ճիշտն ասած այսօր երաբլուրում եմ, քանի որ իմ մարտական ընկերոջ 40 օրն եմ ավան, բայց կարծում եմ, որ վարչապետը իրականում իրավունք չունի երաբլուր բարձրանալու, քանի որ երաբլուրում այս պատկերը, այս զոհերը, որ ունենք, հենց իր պատճառով է եղել, եւ այդ դավաճանը թերևս որոշել է գալ եւ իր աչքով տեսնել իր արածը, եւ այստեղ հավաքված մարդիկ, եւ եթե ես էլ հասնեմ, չեմ թողելու, որպեսի դավաճանը բարձրանա երաբլուր, ինքը իրավունք չունի ուղակի, այս տղաները զոհվել են հանուն հայրենիքի, հանուն այն հայրենիքի, որին ինքը դավաճանել է։ Ինչպես է փորձելու խանգարել, այսինքն բախումներից հնարավոր չի լինելու։ Ես նշեցի, որ ինքը պետք է հրաժարվի այդ մտքից, եւ եթե բախումներ կլինեն, ցանկացած բախումներ կու իր պատասխանատվության տակ է, եւ ինքն է պատասխան տալու, չնայած ինքը արդեն դավաճանել այս երկրին, ու ինչ պատասխան տա։ Ներ խոշապետ Նիկոլ Փաշինյանը ասում է, մեր ողբերգությունը մեզ չպետք է կործանի, այլ պետք է ապրեցնի։ Մենք իր ղեկավարությամբ կարողանալու ենք այս ողբերգությունից դուրս գալու ապրել։ Մեզ ապրեցնելու է, մենք մեր ողբերգությունից դասեր ենք քաղելու, եւ այն ողբերգությունը, որը իր պատճառով է եղել, ինքը պատասխան է տալու, եւ ինքը այդտեղ այլևս անելիք չունի մեր ապրելու կամ մեր երկիրը ապրեցնելու գործում, քանի որ ինքը դավաճանել է մեզ, մեր ընկերներին, այն մարդկանց, ովքեր զոհվել են հանուն հայրենիքի։ Կային տեղեկություններ, որ պետական համակարգի աշխատողներին ստիպել են մասնակցել երթին, որը արդեն մեկնարկում է Հանրապետության հրապարակից։ Դուք նման տվյալներ ունեք, որ պետական աշխատողներին ստիպում են գալ նրա հետ երթին։ Ես համացանցում եմ տեսել եւ կարծում եմ, որ պետական աշխատողները, ինչքան էլ սոցիալական խնդիրներից ելնելով փորձելու են մնալ պետական համակարգում, այս դավաճանը օրեր հետո հեռանալու է, եւ պետական աշխատողները պետք է հրաժարվեն այս դավաճանական երթին մասնակցելու, եւ ցանկացած քաղաքացի, ես օրինակ շաբաթը մեկ անգամ այցելում եմ Երաբլուր, ցանկացած քաղաքացի կարող է այցելել Երաբլուր, իր հարկանկի տուրքը մատուցել մեր զոհված ընկերներին, այն հերոսներին, ովքեր զոհվել են հանուն մեր հայրենիքի։ Կարո՞ղ եմ ասել, այստեղ այսքան մարդիկ են համակվել, որոնք կարծում են, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեղավոր է, որ պատերազմը այսպես ավարտվեց, որ այսքան զոհ ունեցան, բայց վարչապետ Նիկոլ Փաշինյանը իրեն համարում է պատասխանատու, բայց ոչ մեղավոր։ Սա բառախաղ է, թե ինչ է սա։ Նայեք, զոհերի մեծ մասը եղել է, քանի որ զինվորները եւ կամավորականները չեն ունեցել զրահաբաշկոն եւ այդ գլխարկները, կասկաները, եւ դրա միակ մեղավորը եւ պատասխանատուն այդ անկազմակերպ քաղաքացին առանց զորակոչելու, կոչ անելու, կամավոր մեկնելու ռազմաճակատ, միակ մեղավորը եւ պատասխանատուն դավաճան վարչապետ Նիկոլ Փաշինյանն է։ Այսքան նրան մեղավոր է։